Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, նախ ողջունում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին, վերջապես լիարժեք խորհրդարանական աշխատանքներին վերադառնալու եւ հարց ու պատասխանին մասնակցելու համար։ Երկու բանի փորձեմ անդրադառնալ։ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, թե ոչ։ Երբես հարցին պարոն Գրիգորյանը պատասխանում էր ու նշեց, որ տարեկան մոտարապես 140 միլիարդ դրամից ավել գումար է հատկացվում, դուք ասում եք ամեն ինչ, ասում եք փողը, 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 փողը։ Իհարկե, մենակ փողը չի, բայց երբ ձեզանից ոմանք սխալմամբ հասկացել էին, թե հաջորդ տարվա բյուջեում Արցախին գումար չի հատկացվելու, դա ներկայացվեց որպես Արցախից հրաժարվել։ Սա մեկ։ Երկրորդը, ասում եք անվտանգության երաշխավոր եք, թե չեք, հասկացի տակ եք դնում կամ նշում եք, որ ձեռքերը լվացել են, պարոն Մանուկյանը ափսոս գնաց։ Պարոն Մանուկյանի հետ 10 օր առաջ միասին մասնակցում էինք Սևծովյան տնտեսական համագործակցության ՎՀ ժողովի աշխատանքներին, որտեղ ինքը կվկայի, որ մեր դիրքորոշումները այնպիսի երանգներ չէին պարունակում, որոնք թույլ կտային անգամ նման կասկածին չեսնել։ Սա երկու։ Երրորդը, երբ մեր ընդդիմադիր գործընկերներին խորհուրդ են տալիս, որ Հայաստանի կառավարությունից բացի երբեմն նաև հիշեն այն մասին, որ Լաչինի միջանցքի պատասխանատուն Ռուսաստանն է, մեզ մեղադրում են ինչ-որ հակառուսական բաների մեջ։ Էլի պարոն Մանուկյանին ուզում եմ հիշեցնել, որ Սևծովյան տնտեսական համագործակցության նիստում Հայաստանը միակ երկիրն էր, ով հաստատեց Ռուսաստանի պատվիրակության մանդատները և կողմ չքվյարկեց հակառուսական բանաձևին։ Այդ թվում մանդատները հաստատեցին նաև Կոնստանտին Զատուլինի առումով, հեսա ակավարտեմ, որի հետ կապված հիշում եք, այստեղ ելույթներ եք ունենում։ Ուզում եմ ասել, որ եկեք բոլոր հարցերը միասին չխառնենք իրար։ Լաչինի միջանցքի հետ կապված կառավարությունը բազմաթիվ քայլեր ձեռնարկում է, գիտեք, հարցը մտել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, մի հետում պրոցես է սկսել, այսինքն պատգամավորները թե իրենց գործով էստեղ զբաղվում են, դա չի նշանակում, որ ձեռքերը ցալած նստում են։ Եվ վերջին բանը դասեմ, պարոն Սիմոնը, երբ մենք խոսում ենք, որ Հայաստանը պետք է լինի Արցախի անվտանգության երաշխավորը, պետք է նաև հասկանալ, որ անվտանգության երաշխավոր լինելու համար երկիրը պիտի բավարար ռեսուրս ունենա, որպեսզի նախ առաջինը ինքը իր անվտանգությունը կարողանա երաշխավորել։ Այդ թվում տնտեսական, սոցիալական, բազմական, ֆինանսական, այս ծառայության ստեղծումը հույս ունի, որ այդ ռեսուրսը կավելացնի շտորհակալություն։